Տեղեկատվական տիրույթում Ադրբեջանը Հայաստանի դեմ կռվում է միանգամից մի քանի ճակատով։ Տեղեկատվական անվտանգության մասնագետը առանձնացնում է 3 հիմնականները. ապա տեղեկատվության տարածում տեղական եւ միջազգային մամուլում հակերային հարձակումներ կայքերի վրա։ Հիմնական թիրախեն պետական եւ լրատվականները, որովհետեւ դա կարեւոր է լրացնելու մեր լրահոսը եւ այնպես անել, որ մենակ իրանց տեղեկատվությունը գնա դուրս կամ նաեւ Հայկական կայքերի համար այսպիսի հարցակումները նորություն չէին, ընդգծում է Սամվել Մարտիրոսյանը, այսպիսի հարցակումների կայքերը պատրաստ էին, լուրջ վնասներ չեն կրել, բայց հարցակումները դեռ շարունակվում են։ Ադրբեջանցիները շարունակում են նաև հայ օկտատերերի հաշիվներ կոտրել ու խուճապ տարածել։ Սա արվում է համ մեկնաբանություններում, համ խմբերում։ Այն Facebook-յան խմբերը, որտեղ նորմալ ադմին չկա, մտնում են ու սկսվում է լցոնումներ։ Արդեն 3 օր հակառակորդը նաև հերախոսային հարցակումներ է կազմակերպում։ Ադրբեջանցիները գրում են, զանգում ու SMS-ներ ուղարկում։ Պատասխանատուները հորդորում են սադրանքներին չտրվել։ Կան մարդիկ, որոնք տեղեկատվական դաշտում ակտիվ են, իրենց անձնապես են թիրախավորում, այսինքն գիրեն իրենց համարները։ Եվ այսպես օր ու գիշեր գրում են, հայհոյում են, զանգում են եւ Սամվել Մարտիրոսյանը ընդգծում է հարցակումների այս ձևը նոր էր, բայց սպասելի։ Այս մոտեցումը կիրառվել է նաեւ ռուս-ուկրաինական կոնֆլիկտի ժամանակ։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։